Արեգակը մեր գիտակցությունն է, մեր որոշում կայացնելն է, եսն է։ Արտաքին տեսքը ասցենդենտին է վերաբերում ավելի շատ շարժումները։ Լուսինը մեր էմոցիաներն են, թե մենք ինչպիսի էմոցիոնալ դրսևորումներ ենք ունենում առօրյայում, կենցաղում։ Արևով մեզ ճանաչում են, մենք եթե արևը ինչ որ կենդանակերպում է, մարդը այդ կենդանակերպի միտումներով եւ այդ կենդանակերպի սկզբունքներով է առաջ գալիս։ Լուսինը, արևը յանն է, լուսինը ինը, արևը հայրը, լուսինը մայրը մեր քարտեզներում։ Ինչպիսի փոխհարաբերություններ ունեք հայրիկի, ըստ արեգակի եւ նաեւ մայրիկի հետ։ Եթե լուսինն է, ինչպես եք վարում կենցաղը, սիրելի կանայք, իսկ եթե տղամարդու համար, թե ինչպիսի կին է նա խնդրում։ Ցավալիորեն կամ բարեբախտաբար ըստ քարտեզների տղամարդիկ նախընտրում են իրենց մոր կերպարով եւ համընկնումները 80-90%-ից ավել են։ Թե ինչպիսի ամուսին կընտրի, ոչ սեքսուալ պարտնյոր, տարբերություն կա, զուգընկեր, որի հետ կենակցում են, չէ, ինչպիսի ամուսին կընտրի, դա կնոջ մոտ արևով է, եւ արդյոք կընտրի ամուսին թե ոչ, արդյոք ներել է իր հայրիկին թե ոչ, որովհետեւ ձեր հայրիկի հետ փոխհարաբերությունը հետագայում անցնում է ձեր ամուսնու հետ փոխհարաբերությունների դաշտ։ Արդյոք ներել եք դուք ձեր հայրիկին թե ոչ, որովհետեւ այդ ամենը փոխանցում է ձեր ամուսնու հետ փոխհարաբերությունների այդ փուլեր, այդ դաշտ։ Վեներան սիրո զգացմունքի արտահայտման ձևն է։ Տեսեք, զգացմունքներ, եթե էմոցիոնալ դաշտն է, դա լուսինն է։ Դա ինձ օգնում է այստեղ արդեն հոգեբանություն։ Եթե սիրո դրսևորման դաշտն է, դա Վեներան է։ Թե ինչպիսի սիրուհի եք նախընտրում, սիրելի տղամարդիկ, աստղաբանության մեջ այդ ամենը բաց է, մանավանդ միջին որակավորում ունեցող աստղաբանի մոտ։ Թե սիրում եք արտասահմանցու, բայց ձեր մայրիկը ասում է, չէ, հայ աղջիկ պիտի ունենաս, ուրեմն հայ կին պետք է ունենաս առաքինի, ուրեմն ձեր Վեներան արտասահմանի կենդանակերպն է, իսկ լուսինը այստեղ հայրենիքում։ Ես կցանկանամ, որ մեր հետևորդները գրեն եւ նրանք, ովքեր ճիշտ պատասխանեն, առաջին գրողների համար մենք կունենանք աստղաբանական, այսպես, վերլուծություն քարտեզի, եթե դուք ճիշտ եք պատասխանել այդ հարցին։ Այո, Վեներան ինչի համար է պատասխանատու, իմ նշված հարցի դեպքում, որ կենդանակերպում է, լուսինը, որ կենդանակերպում։ Եթե դուք նախընտրում եք ամուսնու կերպարը, ձեր հոր կերպարին նման, դա որ մոլորակն է, հաջորդ հարցս, իսկ եթե դուք ինչ որ սեռական փորձ եք ունեցել եւ ունեք ինչ որ մեկի հետ, որը ձեր